Թուրքիայի ազգային մեծ ժողովն այսօր ստացել է նախագահ Էրդողանի հրամանագիրը նախագիծը Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում հրադադարի ռեժիմի պահպանումը դիտարկելու համար ռուս-թուրքական համատեղ կենտրոն ստեղծելու նպատակով ադրբեջան-թուրքական զորքեր ուղարկելու մասին է։ Ադրբեջան ռազմական անձնակազմ ուղարկելը համապատասխանում է նաև Թուրքիայի ազգային շահերին, ասվում է փաստաթղթում, իսկ առաքելության շրջանակը անձնակազմի քանակը որոշելու է Էրդողանի վարչակազմը։ Թուրքական լրատվամիջոցները դեռևս չեն հաղորդում, թե երբ խորհրդարանը կքննարկի հրամանագիրը։ Կանադացի հրապարակախոս Մայք Միխայելովիչը Թվիտերում գրել է բարձրաստիճան թուրք զինվորականների անուններ, ովքեր մասնակցել են Լեռնային Ղարաբաղում ադրբեջանական բանակի ռազմական գործողություններին։ Ադրբեջանի գլխավոր շտաբը ղեկավարում էր անձամբ Թուրքիայի զինված ուժերի բրիգադային գեներալ Բախտիար Էրսայը։ Բրիգադային գեներալ Գյոքսել Քահյան ղեկավարում էր ադրբեջանի ռազմաօթային ուժերը, վերահսկում էր անօթաչու թռչող սարքերի կողմից օթային հետախուզության և հարվածների անցկացումը։ Ընդհանուր առմամբ 600 թուրք զինծառայող է ուղարկվել Ադրբեջան։ Միխայելովիչը չի բացահայտել իր աղբյուրները։ Որգոնզո նախագծի ձեռքի տակ են հայտնվել լուսանկարներ, որոնք արել են Արցախի պաշտպանական բանակի զինվորները Մարտունու ճակատից։ Հենց այս ուղությամբ էլ ադրբեջանի զինված ուժերը սկսել էին նահանջել իրենց բոլոր ուժերը, տեղափոխելով Շուշին գրոհելու վրա։ Ադրբեջանական զինուժը կորուստներով նահանջել է։ Սպանված սպաներից մեկի վրա համարակալված մարտական դանակ է հայտնաբերվել հատուկ պատվերով թողարկված դանակների խմբականակից, որը արտադրվել է թուրքական ռեյնջերների էլիտար զորամասի համար։ Սա անուղակիորեն ապացուցում է, որ Մարտունու մոտ նահանջողների մեջ կային նաև կոմանդոյի հատուկ նշանակության ջոկատների մարտիկներ, որոնց Անկարան ուղարկել է Արցախ։ Ֆրանսիան կարող է տնտեսական պատժամիջոցներ կիրառել Թուրքիայի նկատմամբ, ի պատասխան Անկարայի սադրիչ քաղաքականության հայտարել է Եվրոպական հարցերի պետքարտուղարք Լեման Բոնը։ Ըստ պաշտոնյայի, պատժամիջոցները կարող են տարածվել տնտեսության առանձին ոլորտների վրա։ Օտարերկրացի վարձկաններն այսօրվա դրությամբ լքել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտին, հայտնել է Իրանի արտգործնախարարության խոսնակ Սայեդ Հատիբզադեհը։ Իրանի արտաքին գերատեսչության պաշտոնական ներկայացուցիչի փոխանցմամբ վարձկանները տարածաշրջանում Թեհրանի համար կարմիր գիծ էին։ Նա կարևորել է նաև, որ Իրանի սահմանները տարածաշրջանում չեն փոխվել և դա ապագայում էլ տեղի չի ունենա։ Ադրբեջանը երկաթուղի է կառուցում դեպի Ստեփանակերտ և Լախ Ստեփանակերտ մասնաճյուղի կառուցման մասին հայտնել է ադրբեջանական երկաթուղիներ փակբաժնետիրական ընկերության մամլո ծառայությունը։ Նոր գծի երկարությունը կկազմի 104 կիլոմետր, այն կներառի և Լախ, Բարդա, Քոչարլի, Թազաքենդ, Աղդամ, Ասկերան, Խոջալու, Ստեփանակերտ կայարանները։ Ֆրիդա Ղազարյան, Էպիկենտրոն։